Գործարարի մտածելակերպը, ձեռնարկատիրական մտածելակերպը, ալտերնատիվ մտածելակերպը, վերլուծական միտքը, տրամաբանությունը, համակարգված ամեն ինչ անելը, այս բոլորը իրար հետ արդեն լուրջ զենք է։ Կարողանան ստեղծագործությունը մտցնեն ստրատեգիկ մտածելու մեջ, դա շատ կարևոր խնդիր է, ավելի ճիշտ հասկանան իրենց բիզնեսի ունկնդիրին, սպառողին, հաճախորդին։ Շատ ուրախ եմ տեսնել այսքան շատ ստարտափեր, բոլորը էներգիայով լի, որ ուզում են սովորեն, ինչքան հարց ունեն տալիս են ու ինչքան ֆիդբեք ունենք իրանց համար, շատ մեծ ուրախությամբ ընդունում են ու ասում են էլի ասեք, իրանք բոլորը շատ դրական են տրամադրված ցանկացած տիպի քրիտիսիզմի ու քննադատության ու իրանք բոլորը ուզում են սովորեն ու այդ շատ լիցք է տալիս մեզ։ Ինձ մոտ եկած թիմերից նկատեցի, որ մի քիչ թեման շատ լայն է ներկայացնում, չկար կենտրոնացում, իմ մարքեթինգի տեսանկյունից այդ եղել խորհուրդը, որ պետք է լինի շատ նեղ, որովհետև չեն կարող սպասարկել բոլորին ու բոլորին բավարարող պրոդուկտ ստեղծել։ Ստեղծվում են բավականին ամբիցիոզ ծրագրեր լավ առումով։ Մտածում են ավելի գլոբալ, նայում են ավելի տենց միջազգային շուկա դուրս գալու մասին, ինչը շատ կարևոր է, որովհետև մեր շուկան փոքր է ու եթե մենակ մտածես ներքին շուկայի մասին, միայն Հայաստանի տարածքի մասին, շատ արագ նման պրոյեկտները սկսվում են ու վերջանում։